մեր այսօրվա ճամփորդության առանցքային նպատակը Հայաստանի անվտանգության մեր պատկերացումը ներկայացնելն է։ Մենք եկել ենք Կիրանց, որի շուրջ 2024 թվականի գարնանը կրքեր էին բորբոքում, իհարկե ոչ միայն Կիրանց, Ոսկեպար, Բերքաբեր եւ այլն, ուղղակի Կիրանցը ամենահիշվող օրինակն է, բայց եւ ամենավառ օրինակն է, եւ այն ժամանակ շատ խոսվում էր նրա մասին, որ ահա այդ ամեն ինչից հետո Կիրանցում մարդ չի մնալու, բոլորը գնալու են, Կիրանցի դպրոցն էր կառուցվում, որ ասում էին, որ ոչ մեկ իր երեխուն չի տանելու, Ադրբեջանից 50 մետր հեռավորության վրա է դպրոցը, եւ ճիշտ է, այս պատից այն կողմ, տեղ կա ընդհանուր մի մետր այն կողմ Ադրբեջանն է։ Բայց ես հիմա Հայաստանի վարչապետն եմ, ոչ միայն ինքս եկել ստեղ կանգնել եմ, այլև ձեզ էլ հրավիրել եմ, բարձրաստիճան պաշտոնյաներ են, մարզպետ, համայնքների ղեկավարներ, զինվորական բարձրաստիճան պաշտոնյաներ։ Ես եկել եմ ստեղ կանգնած եմ։ Ու ինչպես տեսնում եք, ոչ զորք կա, ոչ տանկ կա, ոչ հրթիռ կա եւ այլն եւ այլն։ Բա ինչի՞ ստեղ կանգնած։ Բա ինչի՞ մտավախություն չունեմ անվտանգության։ Հրթիռները չենք բերել, ավիացիան օդում չի, զորքեր չկան, ստեղ ընդհանրապես զինվոր չկա։ Ես ձեզ մի բան ասեմ, ավելին, մեր սահմանապահ ծառայությունը այս հատվածում ծառայությունը իրականացնում առանց սաղավարտի, առանց զրահաբաճկոնի, ինքնաձիգների վրա չկան պահունակներ, նույնն էլ Ադրբեջանի կողմից, բայց ես Ադրբեջանին չեմ անդրադառնում։ Բա ի՞նչն է պատճառը։ Ո՞րն է դրա պատճառը։ Դրա պատճառը լեգիտիմությունն է, որովհետև ես գիտեմ, որ գտնվում եմ մի տեղում, որտեղ գտնվելու իրավունքը աշխարհում ոչ մեկ, որտեղ գտնվելու մեր իրավունքը աշխարհում ոչ մեկ չի վիճարկում։ Լեգիտիմությունն է, երբ որ ես ասում եմ, որ անվտանգություն ասելիս առաջի տեղը բանակն է, երկրորդ տեղը բանակն է, երրորդ տեղը բանակն է, չորրորդ տեղը բանակն է, հինգերորդ տեղը բանակն է, նշանակում է չկա անվտանգություն, որովհետև դու ինչքան էլ բանակ, ուժեղ բանակ ունենաս Հայաստանի Հանրապետության, ցանկացած երկիր, կգտնվեն ուրիշ երկիր կամ երկրներ, ովքեր ավելի ուժեղ բանակ ունեն։ Հետևաբար բանակը որպես անվտանգության կոմպոնենտ, եթե առաջինն է, պետք է դարձնել երկրորդը, եթե երկրորդն է, պետք է դարձնել երրորդը, եթե երրորդն է, պետք է դարձնել չորրորդը, այսինքն ինչքան բանակի նշանակությունը հետ է, այնքան երկիրը անվտանգ է։ Հիմա առաջին, մեր անվտանգության առաջին կոմպոնենտը էս պատն է, որովհետև ասում էր, որ երբ որ էս պատը չկար, Կիրանցը ավելի անվտանգ էր, թե ավելի վտանգավոր էր։ Իհարկե ավելի վտանգավոր էր։ Պարզ օրինակ բերեմ, սահմանազատումից առաջ Կիրանցում 90 տուն ա եղել, էս պրոցեսներից առաջ։ Այսօր քանի տուն ա կառուցվում, իհարկե 16 միլիոնի ծրագրով։ Կառավարության ծրագրով 60 տուն ա կառուցվել կամ կառուցվում։ Խնդիրն են չի, հա, կառավարությունն ա ֆինանսավորում, բայց մարդն ա չէ ապրելու այնտեղ։ Իր երեխեն ա չէ ապրելու այնտեղ։ Ինչի՞ համար թե տունը կառուցում։ Լավ, մի մասը թող, ասենք, բան լինեն, ծնունդով Կիրանցից լինեն, որովհետև ինքը գիտի, որ անվտանգ ա։ Այն ժամանակ, որ էս չկար, ինքը չէր կառուցում։ Եվ սա անվտանգության ապահովման մեր կոմպոնենտն ա։ Եվ մենք էս ուզում ենք, որ մարդիկ սա տեսնեն եւ հասկանան։ Անվտանգության ապահովման կոմպոնենտն ա։ Էս դպրոցը, որ կառուցում էր այն ժամանակ էլ, ասում էին, որ մարդիկ չեն տանելու երեխեքին իրանց դպրոց։ Հələ մի ժամանակ լուր էին տարածում, որ սա իրականում կառավարությունը խաբում ա, սա դպրոց չի, սա իրականում այն գլխից է պլանավորած ա եղել, սահմանապահ զորքերի համար ա, որովհետև այն ժամանակ մարդիկ, Կիրանցի մեր ժողովուրդը ասում էր, մենք մեր երեխեքին չենք տանելու, ասում ենք, լավ, ժողովուրդ ջան, մենք չենք կարա ձեզ ստիպենք։ Եթե չեք ուզենա, այս շենքը մենք կտանք սահմանապահին, որտեղ եք ուզում, տեղը ցույց կտաք, այնտեղ դպրոց կկառուցենք։ Հետո 2024 թվականի սեպտեմբերին դպրոցը պատրաստ էր, ես մարզպետին հանձնարարեցի, ասեցի, գիտեք, հավաքվեք, ծնողներին հավաքեք, թող այս ամեն ինչը տեսնեն, ասեն, իրանք տանում են երեխեքին, թե չէ, թող իրանք որոշեն։ Եվ որոշում կայացվեց, որ իրանք գնում են։ Որովհետև մարդիկ, ծնողները, ինչ որ ես ասացի, իրանք որ հարցնես, այս ամեն ինչը չեն բացատրի, լեգիտիմություն, մեգիտիմություն, տենց գիտահետազոտականի, բայց իրանք տեսնում են եւ զգում են։ Տեսնում են, որ այս միջավայրը անվտանգ է։ Տեսնում են, որ խաղաղությունը բան չի, փուչիկ չի, միֆ չի, խաղաղությունը իրական է։ Եւ ավելին ասեմ, 2024 թվականի կարող օգոստոսը ես այցով գնում եմ Սյունիքի մարզ, մտնում եմ Ճակատեն գյուղ, եւ առաջին հարցը, երբ որ մարդիկ տալիս են ինձ, ես զարմանում եմ, շշմում եմ դրանից, ասում են, բա մեր մոտ երբ ա լինելու, ասում եմ, ինչը, Ասում եմ, Կիրանցի նման սահմանազատումը։ Ես գնացել եմ Ճակատեն գյուղ, մարդիկ մենակ Ճակատենում չէ, բանում է, Շիկահողում, Ճակատենում, մարդիկ ասում են, բա մեր մոտ երբ է այդ լինելու, մենք էլ ենք ուզում դա։ Եվ սա է շատ կարևոր էական նրբությունը հասկանալու համար, այսպես կոչված, ես դա չակերտներում եմ դնում, էլիտաների խոսույթը եւ հողի վրա մարդկանց մեջ իրանք իրանց կյանքով Կիրանցը դառել էր էմիսարների տեղ, ով պարապ էր, գալիս էր գաղափարական առաջնորդությունը, այնքան գնացին եկան, այս խեղճ ժողովուրդը արդեն մոլորվել էր, չգիտեր ում հավատա, ում չհավատա։ Հիմա բանի կռահումների կարիք չկա, սա իրականությունն է եւ սա իրական Հայաստանն է եւ էդ էլ է կարևոր, մենք անդադ ասում ենք իրական Հայաստան, իրական Հայաստան, իրական Հայաստան, ինչ են գալիս Կիրանց, որպեսզի ցույց տանք, թե իրական Հայաստան ասելով ինչ նկատի ունենք։ Իրական Հայաստանի առաջին կոմպոնենտը լեգիտիմությունը դուք տեսաք։